Եվ այսպես ուշադրությունը հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Նիկոլ Փաշինյանը մեկնել է Պետերբուրգ, որտեղ հանդիպում է ունենալու Պուտինի հետ։ Նա մեկնել է ոչ պաշտոնական այցով, այսինքն Պուտինը ավակում է գործընկեր երկրների ղեկավարներին և նրանք ամփոփում են, այսպես ասած, 2021 թվականի ընթացքում կատարված իրենց աշխատանքները։ Ինչ է լինելու վերջապես և ինչ կապ ունի այս հանդիպումը Լեռնային Ղարաբաղի հարցի հետ, քանի որ 20 և 21 թվականներին ամենախնդրահարույց հարցը եղել է Լեռնային Ղարաբաղի հարցը, և Ռուսաստանի Դաշնությունը նույնքան ջանքեր է գործադրել այս հարցի շուրջ, ինչքան որ Հայաստանը, և մեծամասն հարցը, եթե իհարկե լուծում է ստացել, այդ լուծումները որոշվել է ռուսական իշխանությունների կողմից, և որոշողը լինելու է Ռուսաստանի Դաշնությունը, Միսկի խմբի համանախագահությունը, հիմա Արցախի ղեկավարությունը ասում է, եկեք Հայաստանին հանենք, մենք կանք բանակցություններին, որովհետև մենք ուզում ենք մեր ձայնը անձամբ բարձրաձայնել, որպեսզի տպավորություն չստացվի, որ Հայաստանը պայքարում է, որ Արցախը միանա իրեն և ուզում է օկուպացնել ինչ-որ տարածք։ Այսօր աշխարհը այդ է նկատում։ Ղարաբաղցիները ասում են, եկեք մենք խոսենք, ասենք մենք ապրում ենք այստեղ, մենք այստեղի բնակիչ ենք և մենք իրավունք ունենք մեր կամքը արտահայտել որպես խաղաղ ապրելու իրավունք։ Մենք ուզում ենք ապրել ոչ ադրբեջանական տիրապետության տակ, մենք ուզում ենք լինել մեր որոշողը և այսպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել, որից հետո խառնվեց ամեն ինչ իրար, և կարծես թե այս հարցազրույցը ինչ-որ դրական կողմեր ունի, և դրական կողմը այն է, որ Արցախը կարող է մտնել բանակցությունների մեջ, և Հայաստանը ճիշտ կանի բանակցությունների կողմ դարձնի նաև Արցախին, և իհարկե Արցախի հետ միասին բանակցի Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ։ Արայիկ Հարությունյանը պետք է Նիկոլ Փաշինյանի հետ գնա բոլոր այն հանդիպումներին, որոնք տեղի են ունենում, և առաջին խոսողը պետք է լինի նույն ինքը Արայիկ Հարությունյան, իսկ Նիկոլ Փաշինյանը լինելու է որպես Արցախի իրավունքների պաշտպանող կողմ։ Երկար տարիներ է պահանջվելու, որ մեր այս դարավոր խնդիրները լուծվեն և միգուցե նաև չլուծվեն, բայց մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ փորձում են արևան պետությունները զրոացնել միմյանց միջև բոլոր խնդիրներն ու կոնֆլիկտները, տալ վերջնական լուծում, և այդ լուծումը այնպես անել, որ բոլորին օգուտ լինի, չնայած վերջին շրջանում պետք է հաշվի առնել այն, որ Հայաստանը օգուտ ունեցող ոչինչ չի ունեցել, Հայաստանի համար միայն վնաս է այս ամեն ինչը, և անգամ գերիները, որը ոչ թե օգուտ է կամ նմանեցվում է ինչ-որ հաղթանակի, դա ուղղակի այսպես ասած մի նվաստ երկիրի կարգավիճակ է, որը այսպես ասած մուրում է իր գերիների վերադարձը, ասում է՝ «մեղք ենք տվեք մեր գերիներին»։ Անգամ ես չարեցին այդքան լաց լինելուց հետո, ինչը որ կարելի էր այդպես չկազմակերպել, ուղղակի գնալ պայմանագրով նոեմբերի 9-ին ստորագրվել է գերիների վերադարձը։ Գերիների վերադարձը ապահովեք։ Ինչու Հայաստանը մարդասիրական նպատակով Ադրբեջանին հանձնեց երկու գերիներին։ Թող գնդակահար էր, իհարկե կարող էր, այդ ինչպես ստացվեց, որ Ադրբեջանը գլխատել կարող է, սպանել կարող է, բայց Հայաստանը ոչ մարդասիրական երկիր է, պաշտպանում է ադրբեջանցի զինվորների իրավունքները, անգամ եթե Բաքվի բանդերում տանջում են հայ գերիների, իսկ արցախցիների վերաբերյալ, որ նրանք Ֆրանսիայի դեսպանատանը ցույց են անում Մակրոնից, խնդրում են, որ Մակրոնը իրենց տանի Ֆրանսիայում առոք-փառոք ապրեն այնտեղ, սրանք ապացուցեցին մի բան, որ Լեռնային Ղարաբաղի համար զոհվել ըստ էության իրենց համար կապ չունի, իրենք դա չեն ընդունում, իրենք դա չեն գնահատում։ Ադրբեջանական բանակի գեներալները շարունակում են հրաժարական ներկայացնել, և այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը։ Ադրբեջանում արդեն մեկ ամսվա ընթացքում տասնյակ գեներալներ դուրս են եկել իրենց պաշտոնից, կեսին հեռացրել են, կեսը իրենց կամքով են հեռացել, այսինքն ովքեր որ իրենց կամքով չէին հեռանում, Ալիևի իշխանությունը գեղեցիկ ձևով նրանց հեռացնելու տարբեր ճանապարհներ էր մտածում։ Ուրեմն ես են գեներալներն են, որոնց դիմել են
հրաժարված ինձ առայողների ծնողները և պահանջել են, որպիսի իրենց տղաների զոհվելու վերաբերյալ կոնկրետ մանրամասներ ներկասնեն, թե ինչ պայմաններում, որտեղ, ինչ գործողության ժամանակ են զոհվել իրենց տղաները, որովհետև ադրբեջանցները իրենց զոհերի դերը տանում տալիս էին հարազատներին ու վերջ, զոհվելա, որևէ մանրամաս չգիտենք և այլը։ Եվ այս դեպքը այնքան շատացավ, նույնքան շատացավ հետաքրքրությունը ժողովրդի մոտ, մարդիկ ցանկանում էին վերջնական տեղեկություն իմանալ, թե որտեղ ինչ պայմաններում են իրենց որդիները զոհվել։ Եվ որոշ գեներալներ, որոնց զինվորներից եղել են զոհեր, տվել են ինֆորմացիա, որ այդ զոհերը ոչ թե եղել են սահմանին, այլ եղել են հենց ադրբեջանցիների զորամասերում, եղել է թե ներքին խնդիրների պատճառով, թե սպայական անձնակազմն է ունեցել զինվորների հետ խնդիր և որի արդյունքում կրակել են զինվորների վրա և նաև սպանել են մի քանիսին, այն ցուցադրելով, որ տեսեք, հայկական բանակը շարունակում է փորձեր անել ադրբեջանցների վրա գրոհելու։ Նախ հայկական բանակը այս պայդրությամբ փորձեր անելու որևէ իմաստ չի կարող ունենալ, որովհետև վերականգնողական փուլը և այդ փուլը պետք է հաղթահարել, հետո նոր հասկանալ փորձեր անելը պետք է թե պետք չէ, եթե Ադրբեջանը նման սադրիչ ձևով ներկայանա Ադրբեջանին, միևնույնը մենք պատժելու ենք բանակը վերականգնելուց անմիջապես հետո, տեղի են ունենալու պատժիչ վրիժառու գործողություններ, եթե Ադրբեջանը սադրի սահմանին, իսկ եթե փորձի գնալ խաղաղության ճանապարհով, այդ խաղաղությունը Հայաստանը կարող է կիսել Ադրբեջանի հետ և այլևս վերջնանք սահմանային փոխհրաձգություններին մեզ համարել, մեր զինվորների կյանքն է թանկ և հասկանում ենք, որ ամեն հարձակում կամ ամեն պաշտպանություն իր մեջ կարող է ներառել զոհեր, վիրավորներ, գերիներ և այս դեպքում ամենաշատը վախենալուն դա զոհեր ունենալուն է։ Ադրբեջանը չի գնում խաղաղության ճանապարհով, ինչքան էլ որ իրենք եվրոպաներում խոսում են, ասում են մենք գնում ենք խաղաղության ճանապարհով և մենք այլևս փորձում ենք Հայաստանի հետ նստել բանակցությունների, փորձում ենք հարևանություն անել և հայ-ադրբեջանական կոնֆլիկտ այլևս չկա, Հայաստանը և Ադրբեջանը պետք է ստիպված լինեն միմյանց հետ ապրել մեկ երկնքի տակ հարևանների նման։ Ալիևի խոսքերն են սրանք, այս սրիկը այսպես արտահայտվում է և մենք լսում ենք տեղեկություն, որ սահմանին կրակոցներ է։ Սա Հայաստանի ղեկավարությունից է գալիս, նախ և առաջ իրենք վստահ են, որ Հայաստանի ղեկավարությունը գործողություններ չի ձեռնարկելու պատժելու համար Ադրբեջանին, այդ պատիժը նախ պաշտպանության նախարարությունը պետք է սահմանին իրագործի, հետո Հայաստանի ղեկավարությունը պետք է ադրբեջանցիների ամբողջ գործողությունները ներկայացնի Եվրոպայում, ցույց տալու համար, որ տեսեք, մենք Մակրոնի հետ միասին նստած խոսում էինք խաղաղությունից, այս սրիկան համաձայնվեց, բայց ինչպես ստացվեց, որ Ադրբեջանում սկսել են կրակել, այդ ինչպես ստացվեց, որ Ալիևը գնաց ու կրակելու հրաման տվեց, այդ հող օրինակ Մակրոնը, որ նստած որպես գերտերության Եվրամիության ամենակարկառուն երկրի